Եվ հաղորդման այս հատվածում եզրափակելով զինված ուժերի կազմավորման թեման, Քարոյա պատերազմից հետո Լեռնային Ղարաբաղի իշխանությունը սկսել է վերականգնել ու վերակառուցել ամենից շատ տուժած բնակավայրը՝ Թալիշը։ Վերականգնման ծրագրով նախկին համայնքապետարանը կվերածվի համայնքային կենտրոնի, կողքին հանդիսությունների տունը կլինի։ Կկառուցվի նոր թաղամաս, որը կլինի գյուղը մտնող ճանապարհից ձախ։ Նոր թաղամասը Ադրբեջանի ուղիղ նշանառության տակ չէ, հետևաբար չեն կարող խաղաղ բնակիչներին կրակի տակ պահել։ Բայց իրոք ճիշտ է Թալիշը վերականգնելու գաղափարը։ Այս հարցի պատասխանի համար դիտեք Ռևոլյուցիա հաղորդումը, Սաթիկ Սեյրանյանի զրույցը գլխավոր շտաբի պետ Մովսես Հակոբյանի հետ երեկոյան ուղիղ 11-ին։ Սաթիկ Սեյրանյանը Մովսես Հակոբյանի հետ նաև ամփոփել է քաղաքական շաբաթը, բլից հարցում հատուկ պոստֆակտումի համար։ Պարոն Հակոբյան, դուք կանխատեսում էիք, որ օրերից մի օր ձեր նախկին ղեկավար Սեյրան Օհանյանը կմուտք գործի քաղաքականություն։ Ոչ։ Հնարավոր է օրերից մի օր դուք էլ անցում կատարեք բանակից քաղաքականություն։ Կարծում եմ ոչ, եթե այդպեսի սխալ տուտամ, իսկ ձայն չտակ, ես շատ վատ քաղաքական գործի չեմ լինելու։ Թալիշում վնասված տները վերականգնվում են, Խելամիտ որոշում է վերակառուցել սահմանամերձ համայնքը։ Կարծում եմ շատ ճիշտ որոշում է։ 10 տարվա ընդմիջումից հետո Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը պաշտոնական այցով եղավ Ռուսաստանի Դաշնությունում։ Ձեր կարծիքով միջպետական հարաբերություններում անձերը կարևոր են, թե ոչ։ Կարծում եմ այո։ Դուք դիտում եք պոստֆակտումը, մենք հասել ենք թողարկման ուղիղ կեսին։ Առաջին մասում մենք խոսեցինք զինված ուժերի, մերօրյա հերոսների ու զորացրվող զինծառայողների մասին։ Բացի այդ, թողարկման պրեմիերան երկրորդ մասում է, գովազդը կարճ է լինելու, կհանդիպենք մի քանի րոպեից։